ճակերը մաքրում ենք, որ անվիզուալ սիրուն լինի, ճակեր չլինի մեջը, համել հետագայում, որ երկար ծառայի։ Մուրճի եւս մի քանի հարված ու ժայռանման քարե աղը կվերածվի հեքիաթային տնակի, պայծառ աստղի ու վառվող սրտի տեսքով լուսամփոփի։ Եղբորս հետ աշխատում էինք խանութում, հիմնական գործը լամպերի ու դրանց միացումների հետ էր կապված, քանի որ շատ էր լամպերը, որոշեցինք լուսատուներ պատրաստել։ Սկզնական շրջանում պատրաստում էինք փայտից, հետո ուսումնասիրեցինք բնական աղի օգտակար հատկությունները ու որոշեցինք այդ ուղությամբ շարունակել։ Առաջին գործերը տեղական սպիտակ աղից էին, հետո գունային բազմազանության համար ներմուծեցին վարդագույնն ու ծիրանագույնը։ Սա արդեն տեղական չի, հիմալայան աղն է, իսկ տեղականները հիմնականում սպիտակ են ու սև շերտերով։ Իսկ ինչ որ տարբերություն ունեն դրանք։ Այո, հիմալայան աղը տարբերվում է նրանում, որ ինքը ունի շերտեր, յոդային շերտերն են դրանք, իսկ մեր հայկական աղը ունի էլի շերտեր, բայց ոչ այդքան շատ, ինչքան որ հիմալայան։ Բնական տեսքով քարերին աշխատում են շատ ձեռք չտալ, պարզապես լվանում, տաշում են, իսկ մյուսները հղկում ու 15-ից ավելի մոդել են ստանում։ Ունենք մշակված ու չմշակված, չմշակվածին են ավելի շատ տեղ տալի, որտեղ ինքը ոնց որ բնական ժայռը լինի։ Աշխատանքը հիմնականում սոց հարթակներում է, Facebook-ի, Instagram-ի էջեր ունենք, որտեղով որ իրականացնում ենք վաճառքները, ու նաև տարբեր ցուցահանդեսներ ենք մասնակցում։ Պարզվում է, բնական այս լուսատուները ոչ միայն գեղեցիկ են, այլև օգտակար։ Միացնելուց 30 րոպե հետո աղի անջատած իոնները կլանում են համակարգչի, հեռախոսի ու էլեկտրոնային մյուս սարքավորումների բացասական լիցքերն ու մթնոլորտը դարձնում ավելի առողջ։ Տաքանելու ընթացքում աղը լամպերը բաց են թողնում բացասաբար լիցքավորված իոններ, իսկ մեր շրջապատող օդը առկա է դրական լիցքավորման պիոններով։ Աղալամպերի բացասական իոնները կլանելով դրականը մաքրում են օդը փոշուց ու ծխից։ Աղելամպի մյուս օգտակարությունների ու պահպանման մասին անձնագիր գրքույկ են կազմել։ Ընտանեկան բիզնեսի գլխին կանգնած Դավիթի խոսքով սկզբում խնդիրները շատ էին, բայց ամենալուսավոր գաղափարները ծնվեցին հենց դրանք հաղթահարելիս։ Գործը, որ սկսեցինք, ներքուստ հավատ կար, որ ստացվելու է, քանի որ ինչն էլ հավատում ես, դա իրականություն է դառնում։ Առաջիկա պլաններում տեղական շուկայում դիրքավորվելն ու խանութ սրահ բացելն է, հետագայում արտահանելը։ Սահկանուշ Միրզոյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։